Ողջույն բոլորին։ Նախքան դասը սկսելն ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել նախորդ հոլովակում տեղի ունեցած փոքրիկ վրիպակին։ Բաժանորդներից մեկը ուղղեց ինձ սխալմամբ ջրհեղեղ բառը, որը գրվում էր FLOOD, արտասանել է որպես flood, այնինչ իրական արտասանությունը, ճիշտ արտասանությունը պետք է լինի flood։ Double O տառերը կարող ենք արտասանել ինչպես A, այնպես էլ U կամ O։ Որպես A արտասանելու լավագույն օրինակը հենց ջրհեղեղ բառն է flood, բացի այդ կարող եմ որպես օրինակ բերել նաև արյուն բառը blood։ Իհարկե, բացի բրիտանական անգլերենից, որը համարում ենք գրական անգլերենը, կան այլ, օրինակ ամերիկյան անգլերեն, որտեղ հնարավոր է, որ չհետևեն այդ կանոններին և օրինակ blood-ը արտասանեն որպես blood, այնուամենայնիվ իմացեք, որ ճիշտը որպես blood կամ որպես flood արտասանությունն է։ Չնայած թող ձեր ականջը երկու տարբերակին էլ սովորի, այնուամենայնիվ։ Որպես ու արտասանելու լավագույն օրինակը mood, այսինքն տրամադրություն բառն է, MOOD, այդպես է գրվում, և որպես O արտասանելու լավագույն տարբերակը floor կամ door բառերը, հատակ կամ դուռ։ Հուսամ ներողամտաբար մոտեցաք նախորդ հոլովակում տեղի ունեցած վրիպակին։ Հիմա անցնենք տեքստին, Շտեմարան 1, տեքստ 44։ Any list of the greatest thinkers in history contains the name of the brilliant German physicist Albert Einstein. Պատմության մեծագույն մտածողների ցանկացած ցուցակ պարունակում է գերմանացի փայլուն ֆիզիկոս Ալբերտ Էյնշտեյնի անունը։ His theories of relativity led to entirely new ways of thinking about time, space, matter, energy and gravity. Հարաբերականության նրա թեորիաները ուղղորդեցին ժամանակի, տարածության, նյութի, էներգիայի և ձգողականության մասին մտածելու ամբողջությամբ նոր ձևերի։ Einstein's work կամ Einsteins գերմաներեն հենց Einstein կարտասանվեր, քանի որ Einstein-ը գերմանացի է, եկեք հենց այդպես էլ արտասանենք։ Einstein's work led to such scientific advances as the control of atomic energy, even television as a practical application of Einstein's work. Էյնշտեյնի աշխատանքը ուղղորդեց դեպի այնպիսի գիտական առաջընթացների կամ առաջխաղացումների, ինչպիսիք են ատոմային էներգիայի կառավարումը, նույնիսկ հեռուստացույցն է հանդիսանում Էյնշտեյնի աշխատանքի գործնական կիրառումը։ In 1902, Einstein became an examiner in the Swiss Patent Office at Bern. 1902-ին Էյնշտեյնը դարձավ Բեռնի Swiss արտոնագրային օֆիսի Examiner կարող ենք թարգմանել ինչպես քննիչ, այնպես էլ expert, այսինքն փորձագետ։ In 1905, at age 26, he published the first of 5 major research papers. 1905-ին 26 տարեկանում նա հրապարակեց the first of 5 major, այսինքն առաջին 5 գլխավոր Research նշանակում էր հետախուզություն, հետաքննություն, հետաքննական paper կարող ենք թարգմանել ինչպես թուղթ, այնպես էլ փաստաթուղթ կամ էլ ստեղծագործություն, գրական աշխատություն ավելի շուտ, գրական աշխատությունը։ The first one provided a theory explaining Brownian movement, the zigzag motion of microscopic particles in suspension. Առաջինը ապահովեց թեորիան, որ բացատրում էր Բրաունյան շարժումը, զիգզագյան շարժում, միկրոսկոպիկ particle նշանակում է մասնիկ։ Միկրոսկոպիկ մասնիկների զիգզագյան շարժումը դադարի ժամանակ։ Suspension նշանակում է դադար։ The second paper laid the foundation for the photon or quantum theory of light. Երկրորդ աշխատությունը laid the foundation, այսինքն հիմք դրեց ֆոտոնի կամ քվանտիումի լույսի թեորիայի վրա։ In it, he proposed that light is composed of separate packets of energy called quanta or photons that have some of the properties of particles and some of the properties of waves.
Դրանում նա առաջարկեց, որ լույսը բաղկացած է էներգիայի առանձին խմբերից, որոնք կոչվում են կվանտա կամ ֆոտոն, որոնք ունեն մասնիկների և որոշակի ալիքների կամ ալիքների որոշակի հատկություններ. A third paper contained the special theory of relativity, which showed that time and motion are relative to the observer, if the speed of light is constant and the natural laws are the same everywhere in the universe. Երրորդ փաստաթղթում կամ երրորդ աշխատությունը պարունակում էր relativity, այսինքն հարաբերականության հիմնական թեորեմը, որը ցույց տվեց, որ ժամանակը և շարժումը հարաբերական են դիտորդին, եթե լույսի արագությունը հաստատուն է և բնական օրենքները նույնն են տիեզերքում ամենուրեք. The fourth paper was a mathematical addition to the special theory of relativity. Չորրորդ աշխատությունը մաթեմատիկական հավելում էր հարաբերականության հիմնական տեսությանը կամ հատուկ տեսությանը. Here Einstein presented his famous formula E equals mcc, known as the energy mass equivalence. Այստեղ Էյնշտեյնը ներկայացրեց իր հայտնի բանաձևը in հավասար է m անգամ cc, որը ճանաչված է որպես էներգիայի զանգվածային համարժեքություն. In 1916, Einstein published his general theory of relativity. 1916-ին Էյնշտեյնը հրատարակեց իր հարաբերականության հիմնական կամ գլխավոր թեորեմը. In it he proposed that gravity is not a force but a curve in the space-time continuum created by the presence of mass. Այնտեղ նա առաջարկեց, որ ձգողականությունը ոչ թե ուժ է, այլ կոր է տարածաժամանակային continuum նշանակում է շարունակականության մեջ ստեղծված զանգվածի առկայությամբ. Einstein spoke out frequently against nationalism, the exalting of one nation above all others. Էյնշտեյնը ազատ կերպով խոսում էր նացիոնալիզմի դեմ, exalting նշանակում է բարձրացնել, վերդասել, մի ազգությունը մյուսից վերդասելու մասին. He opposed war and violence and supported Zionism, the movement to establish a Jewish homeland in Palestine. Այսպիսով, նա հակադրվեց պատերազմին և բռնությանը և աջակցեց զիոնիզմին. Jewish նշանակում է հրեական հայրենիքը Պաղեստինում հաստատելու շարժմանը. When the Nazis came to power in 1933, they denounced his ideas. Երբ նացիզմը եկավ իշխանության 1933-ին, նրանք դատապարտեցին նրա գաղափարները. He then moved to the United States. Հետո նա տեղափոխվեց Միացյալ Նահանգներ. In 1939, Einstein learned that two German chemists had split the uranium atom. 1939-ին Էյնշտեյնը իմացավ. Learn ինչպես կարող ենք թարգմանել, սովորել, այնպես էլ իմանալ. Այնշտայնը իմացավ, որ երկու գերմանացի քիմիկոսներ բաժանել են ուրանիումի ատոմը. Einstein wrote to President Franklin D. Roosevelt warning him that the scientific knowledge could lead to Germany developing an atomic bomb. Ուշադրություն դարձրեք, որ atom, բայց atomic. Արտասանության ուշադրություն դարձրեք. Էյնշտեյնը գրեց նախագահ Ֆրանկլին Ռուզվելտին, նախազգուշացնելով նրան, որ գիտական գիտելիքը կարող է առաջնորդել Գերմանիային զարգացնել ատոմային ռումբ. He suggested the United States begin its own atomic bomb research. Նա առաջարկեց Միացյալ Նահանգներին սկսել իր սեփական ատոմային ռումբի հետազոտությունը. Հիմա անցնենք հարցերին. Einstein's primary work was in the area of Էյնշտեյնի առաջնային աշխատանքը, որ բնագավառում էր chemistry, քիմիա, biology, կենսաբանություն, physics, ֆիզիկա, engineering, ինժեներիկա. Կարծում եմ առանց տեքստը կարդալու էլ յուրաքանչյուր ոք կարող էր պատասխանել, որ ճիշտ պատասխանը C-ն է, physics. Էյնշտեյնի առաջնային աշխատանքը ֆիզիկայի բնագավառում էր. Երկրորդ հարցը. Which of the following inventions is mentioned in the text as a practical application of Einstein's discoveries? Հետևյալ գյուտերից որն է նշված տեքստում որպես Էյնշտեյնի բացահայտումների գործնական կիրառում. Radio, ռադիոն,
automobiles, ավտոմոբիլները, computers, համակարգիչները, television, հեռուստացույցը։ Հիմա գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 5-րդ տողից։ Even television is a practical application of Einstein's work։ Հետևաբար ճիշտ պատասխանը D-ն է, television։ Հեռուստացույցը։ Երրորդ հարցը, according to the text, Einstein supported all of the following except։ Ըստ տեքստի Էյնշտեյնը աջակցում էր այս բոլորին բացի the establishment of a Jewish homeland in Palestine, հրեական հայրենիքը Պաղեստինում հաստատելուն, nationalism, նացիոնալիզմին, atomic bomb research in the United States, ատոմային բոմբի հետազոտությանը Միացյալ Նահանգներում, the defeat of the Nazis, նացիստների պարտությանը, այսինքն հաղթանակին դեպի նացիստները։ Գտնենք յուրաքանչյուրը, նախ A-ից սկսած։ Խնդրեմ տեսեք, գրված է Einstein spoke out frequently against nationalism, Einstein-ը դեմ էր նացիոնալիզմին։ Հետո, supported Zionism, the movement to establish a Jewish homeland in Palestine. Հետո, էլ ինչ տարբերակ կար, այսինքն A-ը ճիշտ էր, B-ն բացառում ենք, իհարկե սխալ պատասխանը հենց B-ն է, որտեղ նացիոնալիզմին Այնշտայնը չէր աջակցում։ Այսինքն նա աջակցում էր նացիստների դեմ հաղթանակին, այսինքն նացիստների պարտությանը, D-ն էլ է ճիշտ ստացվում է, եւ C-ն էլ բացառենք։ 32-րդ տողում suggested the United States begin its own atomic bomb research։ Այսինքն ստացվում է C-ն էլ էր ճիշտ, ընտրում ենք B տարբերակը nationalism։ Նացիոնալիզմին դեմ էր Էյնշտեյնը։ In which country was Einstein born? Որ երկրում էր Էյնշտեյնը ծնվել։ Switzerland, Շվեյցարիայում, United States, Միացյալ Նահանգներում, Germany, Գերմանիայում, Israel, Իսրայելում։ Առաջին տողում կարդանք Brilliant German, ներողություն երկրորդ տողում, Brilliant German physicist Albert Einstein, այսինքն նա գերմանացի էր, ծնվել էր Գերմանիայում։ Այլ կերպ ասած ճիշտ պատասխանը C-ն է, Germany։ What is the Brownian movement? Ինչ է Brownian շարժումը? The zigzag motion of microscopic particles in suspension, միկրոսկոպիկ մասնիկների զիգզագյան շարժումը տարածության կամ դադարի մեջ։ The emission of electrons from solids when struck by light, այլ կերպ ասած, պինդ նյութերից, solid նշանակում է պինդ նյութ, պինդ նյութերից էլեկտրոնների էմիսիան լույսի կողմից հարվածի դեպքում, the motion of photons in light, ֆոտոնների շարժումը լույսում, the basis of the theory of relativity, հարաբերականության տեսության հիմքը։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 9-րդ տողից Brownian movement, the zigzag motion of microscopic particles in suspension։ Այսինքն ճիշտ պատասխանը A-ն է, the zigzag motion of microscopic particles in suspension։ 6-րդ հարցը Einstein was a citizen of all of the following countries except։ Էյնշտեյնը այս բոլոր երկրների քաղաքացի էր բացի Belgium, Belgiaից, Germany, Գերմանիայից, United States, Միացյալ Նահանգներից, Switzerland, Շվեյցարիայից։ Տեսեք, տեքստում բառացիորեն նշված չէ, որ Էյնշտեյնը ինչ-որ, օրինակ, Միացյալ Նահանգների կամ Շվեյցարիայի քաղաքացի էր, սակայն բոլոր երկրների մասին խոսք գնացել է բացի Բելգիայից, հետևաբար ճիշտ պատասխանը Բելգիան է, Belgium։ 7-րդ հարցը It is clear from the text that the author feels։ Տեքստից պարզ է, որ հեղինակը զգում է Einstein's work in physics was something tarnished by his conservative political views։
Tarnished նշանակում է արատավորված, conservative նշանակում է պահպանողական։ Այսինքն Էյնշտեյնի աշխատանքը ֆիզիկայում ինչ որ արատավորված բան էր իր պահպանողական քաղաքական հայացքների պատճառով։ Albert Einstein was one of the most brilliant thinkers in history. Ալբերտ Էյնշտեյնը պատմության ամենափայլուն մտածողներից է։ Einstein's work in physics, though theoretically impressive, led to few practical applications. Էյնշտեյնի աշխատանքը ֆիզիկայում չնայած տեսականորեն ազդեցիկ էր, բայց առաջնորդեց քիչ գործնական կիրառման։ Einstein's theories have been consistently proven incorrect. Էյնշտեյնի թեորիաները consistently նշանակում է հետևողականորեն, այսինքն Ալբերտ Էյնշտեյնի թեորիաները հետևողականորեն ոչ ճիշտ սխալ են, ապացուցվել են որպես սխալ։ Գտնենք ճիշտ պատասխանը։ Կարդանք առաջին տողը։ Any list of the greatest thinkers in history contains the name of the brilliant German physicist Albert Einstein. Այսինքն հեղինակն ինքը ընդունում է, որ Էյնշտեյնը բոլոր ժամանակների ամբողջ պատմության ամենամեծ մտածողներից է եղել։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը B-ն է. Albert Einstein was one of the most brilliant thinkers in history. According to Einstein's special theory of relativity, ըստ Էյնշտեյնի հարաբերականության հատուկ տեսության, all properties of matter and energy can be explained in a single mathematical formula. Այսինքն նյութի և էներգիայի ցանկացած հատկություն կարող է պարզաբանվել մեկ մաթեմատիկական բանաձևով։ Light is composed of separate packets of energy. Լույսը կազմված է էներգիայի առանձին խմբերից, այդպես անվանենք, կամ առանձին հատվածներից։ Time and motion are relative to the observer. Ժամանակը և շարժումը հարաբերական են դիտորդին. Some solids emit electrons when struck by light. Որոշակի էլեկտրոններ emit նշանակում է արտանետել։ Որոշակի նյութեր արտանետում են էլեկտրոններ, երբ լույսի կողմից հարված են ստանում։ Գտնենք ճիշտ պատասխանը։ Խնդրեմ 14-րդ տողի վերջից. A third paper contained the special theory of relativity, which showed that time and motion are relative to the observer. Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը 8-րդ հարցում C-ն է. Time and motion are relative to the observer. The word exalting in line 24 means. Exalting բառը 24-րդ տողում նշանակում է elevation, բարձրացում, criticism, քննադատություն, support, աջակցություն, elimination, վերացում։ Գտնենք 24-րդ տողը։ Against nationalism, the exalting of one nation above all others, այսինքն դեմ էր նացիոնալիզմին, մի ազգը մեկ այլից վեր դասելուն կամ բարձրացնելուն, այսինքն ճիշտ պատասխանը A-ն է elevation, բարձրացում։ According to Einstein, light is composed of separate packets of energy called. Ըստ Էյնշտեյնի լույսը կազմված է էներգիայի առանձին աղբյուրներից կամ առանձին հատվածներից, որոնք կոչվում են electrons, էլեկտրոններ, photoelectrons, ֆոտոէլեկտրոններ, quanta, quanta, gamma rays, գամմա ճառագայթներ։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 12-րդ տողից։ Light is composed of separate packets of energy called quanta or photons.
Այսինքն 10-րդ հարցի ճիշտ պատասխանը C-ն է, quanta։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, խնդրում եմ մեկնաբանություններում նշեք ձեր հարցերը, իսկ ես հիշեցնում եմ, որ առաջին Շտեմարանը բաղկացած է 50 տեքստից, այսինքն շուտով ավարտելով տեքստերի բաժինը անցնելու ենք հաջորդ առաջադրանքներին։